անկեղծորեն էլի այդ 30 մանդատները ասենք չլինեն դրան դուք կողնակից եք թե չէ ոչ թե 30 մանդատները չլինեն այլ այսովակ կարողները չլինեն 30 մանդատները իրենք ունեն նորից իրենց ցուցակի շարունակական հատվածը որտեղից կարող են գալ անձամբ ես կողմնակից եմ եղել որպեսզի այդ հարցը բարձրացվի եւ քննարկման առարկա դառնա օրենքով սահմանված կարգով բայց մեր խմբակցությունը այդ հարցը քննարկվելա եւ խմբակցությունը իր մեծամասնության մեջ գտելա որ այդ հարցը չի բարձրացնի հա այդպեսի որոշում կա այսինքն բայց այսօր խորհրդի նիստ պետք է հրավիրվի եւ որոշեն այդ հարցով սահմանադրական դատարան դիմեն խորհուրդը այլ ինստիտուտ է եւ ես չգիտեմ որ խորհուրդը այդպեսի օրակարգային հարց ունի բայց խորհուրդը այլ ինստիտուտ է խմբակցության համատուցիապ եւ խորհուրդը կարող է պատահի ինքը օրենքներով պարտադրված է քայլ անելու բայց մենք գիտենք որ մանդատների ծրկելու հարցը ուրիշ գործընթաց է պաշտոններից մեր ընդդիմադիր գործընկերների հետ կանչելու հարցը ուրիշ գործընթաց է մենք դա մեր լիազորությունի սահմաններում մեր պաշտոններից հետ կանչելը մենք դա արել ենք եւ կարծում եմ հիմնավոր իսկ սա լավ ուրիշ գործընթաց է հարցը պետք եթե նույնիսկ խորհուրդը որոշի դիմել սահմանադրական դատարանը յուրաքանչյուր դեպքը պետք է առանձին քննարկի եւ շատ հավանական է որ սահմանադրական դատարանը ասի քանի որ իշխան Սաղաթելյանը այդ ժամանակահատվածում ոչ թե մանա եկել աշխարհում տուրիստական շրջագայությունների մեջ ա եղել, այլ ինքը իր կարծիքով իր մանդատը իրացրել է փողոցային պայքարի միջոցով, հետևաբար ինձ կարող է պատմել սահմանական դատարանը գտնի, որ դա չի կարելի համարել անհարգելի բացակա, օրինակի համար։ Հետևաբար ես շատ օրենքը շատ խիստ է եւ հենց հեշտ չի է։ Ստիպված են դիմել այսպես Սահմանական դատարան, հա, որ իհարկե ստիպված են, որտեղ կարծում եք այդպես։ Հա, բայց դուք ո՞նց եք կարծում, մենակ դուք էլ եք պատգամավոր, երբ որ մարդը դուրս է գալիս փողոցային պայքարի, դա անհարգելի բացակայություն։ Ես կարծում եմ հետևյալը, ընդդիմությունը դա իշխանության կարևորագույն մասն է։ Այո։ Ազգային ժողովում ընդդիմության բացակայությունը էապես ազդում է ազգային ժողովի աշխատանքի որակների վրա։ Հետևաբար իրենք պարտավոր են լինել եւ կատարել իրենց վրա դրված համանահդրական պարտականությունները, բայց դա չի բացառվում, երբ չկրի դիմեն փողոցային պայքարի։ Այս կամ այն հարցի շուրջ, եթե իրենք ունեն ինքնի տարաձայնություններ, որ ժողովրդի աջակցության կարիք ունեն, պետք է ունեն 1-2 հանրահավաք, դրան ինչ հաստատում, չէ, չկան հետ։ Եթե այդ 2 հանրահավաքը հաստատեն հնարավորություն, որ կարող են իշխանություն փոխել, թող շարունակեն։ Բայց որ տեսնում են, չկա, եթե չկա, ավելի լավ չի կնում աշխատենք միասին։ Քննադատեն մեզ, կապիտալ հավաքեն քաղաքական, մեր սխալը լինի, կապիտալ հավաքեն քաղաքական։ Մենք էլ ձիքրենք ավելի լավ աշխատենք։ Ես սխալն է, որ երկարացրել են այդ գործը։ Այդ գործը ցույց իրենք բանալացին։ Մի հարց էլ, որպես նախկին դաշնակցականա, չնայած ասում են նախկին դաշնակցական չի նում պարոն Աղազարյան։ Մուրադ Փափազյանը, վստահ եմ ճանաչում եք, Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի նախագահ Հոյդա Բյուրոյի անդամ, եկել է Հայաստան եւ պարզվել է, որ նա անցանկալի անձ է Հայաստանի համար, Հայդատի գրասենյակի գործերն առաջանող մարդկանցից է։ Նրան թույլ չեն տվել մտնել Հայաստան եւ օթանավից հետ են ուղարկել։ Սա դուք նորմալ եք համար, որովհետեւ նա գրառում է արել դժգոհել, ասել է, որ մեկ էլ Ադրբեջանի եւ Թուրքիայի համար եմ ես անցանկալի անձ։ Դե իսկ այդ միայն այդ գրառման պատճառով այդ հայտը այդ որոշումը կկայացնեի։ Գրառում ես կարդացել եմ ու միայն այդ գրառումի պատճառով հետ հայաց այդ որոշումը կկայացնի։ Բայց ես մանրամասն տեղյակ չեմ, չգիտեմ այն մարմինը, որ այդ որոշումը կայացրել է, ինչ հիմքերի վրա է կայացրել, ես տեղյակ չեմ։ Բայց իր գրառումը շատ տգեղ գրառում էր։ Որ ասել է, որ Թուրքիան ու Ադրբեջանի համար։ Այո, այո, շատ դա շատ։ Եթե փաստերը արձանագրում են։ Դաշնակցականի վայել գրառում չի։ Կողմ եք, այսինքն որ հայերը։ Ես ոչ թե կողմ եմ, ես տեղյակ չեմ թե ինչ հիմքերի վրա է։ Ես տեղյակ չեմ թե ինչ հիմքերի վրա է արված։ Ես չեմ ասում կողմ եմ։ Ես ասում եմ որ այդ գրառումը քմահաճույքի պատճառով է, օրինակ, նա այդպես է։ Ես ասում եմ որ այդ գրառումը շատ տգեղ գրառում էր։ Ես ոչ թե կողմ եմ կամ դեմ եմ, որտեղ ես տեղյակ չեմ պատճառներին, չեմ կարող դատական տալ։ Շնորհակալություն։